Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, օրենքի նախագիծը վերաբերում է բավականին մի տեխնիկական հարցի, որի վերաբերյալ փաստացի ունենք տարատեսակ մեկնաբանություններ, որը առաջացել է, որքանով որ հիշում եմ, 2015-16 թվականից, այսինքն ձևակերպումը օրենքում, որը ընդունված է ընդհանուր օրենքը 2002 թվականին, խնդիր չէր առաջանում մինչ իմ կողմից վկայակոչած ժամանակահատվածը։ Հարցը ինչին է վերաբերում։ Պատգամավորները, ինչպես նաև այլ պաշտոնյաներ, իրավունք ունեն անարգել, մուտք ու ելք գործել ցանկացած փակ հաստատություն։ Լինի դա քրեակատարողական հիմնարկ, լինի դա ԶՊՎ եւ այլն։ Եվ տրամաբանությունը նրանում է, որ պատգամավորը լինելով ներկայացուցչական մանդատով օժտված պաշտոնյա, լինելով ժողովրդի կողմից ընտրված, պետք է ունենա նաև հետադարձ կապ ապահովելու հնարավորություն, այդ թվում նաև փակ հաստատություններում գտնվող անձանց հետ։ Այնպես է ստացվել, որ օրենքի մեկնաբանությունը իրացվում է այն տրամաբանությամբ, որ մուտք ու ելքը եւ անձին տեսնելը լրիվ տարբեր հասկացություններ են։ Ինքնին տարբեր են թե ոչ, այդպես է թե ոչ, անհրաժեշտ է այդպես մեկնաբանել թե ոչ, տրամաբանությունը մեր առաջ քաշած այն է, որ այսպիսի խնդիր չլինի, որ պատգամավորը երբ մուտք է գործում քրեակատարողական հիմնարկ, ոչ թե բախվի այն իրավիճակին, որ ենթադրենք մուտք գործելով քրեակատարողական հիմնարկի մի խուց, այն անձին, որի վերաբերյալ ստացել է ահազանգ հանեն այդ խցից, ինքը գնա ուղղակի դատարկ պատեր տեսնի, այլ վիճակը չլինի, որ մարդը կարողանա այդ ժամանակ նույն քրեակատարողական հիմնարկի ներկայացուցիչների պայմաններում պարզապես ունենա այդ ահազանգին հետադարձ կապը։ Ես այստեղ հիմնավորման տեսանկյունից նախ ուզում եմ մի իրավիճակ ներկայացնել, որը կցանկանամ նաև հենց ընթերցել։ Հետևյալն է։ Օրինակ, մարդը, ընտրողը, զանգում է պատգամավորին եւ ասում է. ամուսինս քրեակատարողական հիմնարկում է եւ նրան խոշտանգումների են ենթարկել։ Եղունգներն են քաշել, մատներն են կտրել, կամ շաքարն է բարձրացել եւ կյանքին վտանգ է սպառնում։ Պատգամավորը գնում է, մտնում է քրեակատարողական հիմնարկ եւ ասում է. ես եկել եմ այսպիսի ահազանգի վրա եւ ուզում եմ տեսնել այդ կալանավորված անձի մատերը տեղն են թե չէ։ Քրեակատարողական հիմնարկը արգելում է, ասում է չէ, որովհետև քննիչը արգելել է տեսակցություն այս կալանավորված անձի հետ։ Բա մենք ինչ ենք ասում։ Ասում ենք մենք այդ մարդու հետ տեսակցություն չենք ուզում։ Մենք ուզում ենք տեսնել այդ մարդուն ի վերջո խոշտանգել են թե չէ։ Այդ մարդու մատները կտրված են թե չէ, կենթանի է թե չէ, այդ մարդու ձեռքը ջարդած է թե չէ, սովի է մատնված, սննդից զրկված է թե չէ, եւ ըստ էության ստացվում է մի իրավիճակ, որ արհեստական խոչընդոտներ են ստեղծվում այս երաշխիքի իրացման ճանապարհին։ Ես կարծում եմ սա աբսուրդ է եւ մասնավորապես ԱԺ պատգամավորների կիրառական իրավունքների կոպիտ սահմանափակում եւ սա պետքա վերացվի։ Սա սենց կարելի ասել կիրառական իրավիճակը նկարագրելու տեսանկյունից կարծում եմ բավականին հաջողված մեջբերում էր, բայց ուրիշ նաև իրավական հիմնավորում եմ ուզում ներկայացնել, ուզում եմ տեղեկացնել սիրելի հայրենակիցներ, որ կառավարության դիրքորոշումը այս հարցի վերաբերյալ այն է, որ օրինակ քննիչը քրեադատավարական զուտ ընթացակարգով գործողություն իրացնելու դեպքում ավելի կարևոր դերակատարում պետք է ունենա, քան ներկայացուցչական մանդատով օժտված պատգամավորը, որը ուզում է գնա տեսնի այդ ի վերջո կալանավորված կամ ձերբակալված անձը ինչ իրավիճակում է գտնվում։ Սա էլ կարծում եմ նաև տրամաբանությունից դուրս է այնքանով, որ ենթադրաբար ռիսկը, որը պետք է զսպեն այն է, որ պատգամավորը եթե գնում է տեսակցությունները սահմանափակված անձին տեսնելու պայմաններում, ինչ պետք է անի։ Օրինակ, պետք է գա եւ քննությանը խոչընդոտի, օրինակ գնա այդ անձին ասի, գիտես ինչ կա, դու ցուցմունք մի տու կամ ցուցմունք տու, այն պատգամավորը, որը նման գործողություն կանի, դա քրեորեն հետապնդելի առարկա լինելու։ Այսինքն դրա կանխարգելման մեխանիզմները այսպես թե այնպես կան։ Եվ երկրորդը, այդ երբ բանից է պատգամավորի գործունեությունը մեղավորության կանխավարկածով դիտարկվում։ Եվ իրավական մեկ հիմնավորում եմ ուզում նշել, այս նախագիծը եթե չի ընդունվում, մենք ունենում ենք մի աբսուրդային իրավիճակ,
որ Հայաստանի Հանրապետության սովորական քաղաքացիների եւ դատական իշխանության ներկայացուցիչ դատավորների ԲԴԽ-ի հետ փոխհարաբերություններում ունենում են խտրական իրավիճակ։ Պարզաբանեմ ինչու։ Դատական օրենսգիր սահմանադրական օրենքը 51-րդ հոդվածով հետևյալ ռեժիմն է նախատեսում։ Ասում է ԲԴԽ անդամները կարող են ցանկացած ժամանակ անարգել մուտք ու ելք ունենալ քրեակատարողական հիմնարկներում, անարգել, այնպես ինչպես падգամավորները։ Ասում են նաև դատական օրենսգրքի համաձայն, որ կարող է նաև ցանկացած պահի տեսակցել այդ դատավորին, եթե ԲԴԽ կոնկրետ այդ անդամի վերաբերյալ արկա չէ քննիչի տեսակցությունը սահմանափակելու մասին որոշում։ Ոչ թե առհասարակ տեսակցությունները սահմանափակելու, այլ կոնկրետ այդ ԲԴԽ անդամի։ Հիմա ստացվում է ռեժիմը, որով ԲԴԽ անդամն է կարողանում մուտք ու ելք եւ տեսակցություն ունենալ քրեակատարողական հիմնարկներում կամ փակ հաստատություններում, ավելի մատչելի է լինում, քան падգամավորի դեպքում։ Այն պարագայում, որ падգամավորն է միակ այն պաշտոնյան, որը օժտված է ներկայացուցչական մանդատով։ Գտնում եմ, որ նախագիծը հիմնավոր է, նախագիծը իրենից ենթադրում է падգամավորի գործունեությունից բխող երաշխիքների ուղղակի պրակտիկայում տարընկալման, տարընթերցման վերացում եւ ամբողջությամբ բխում է նաեւ ժողովրդավարության սկզբունքից։ Շնորհակալություն։